Տեսեք, ինքը ուրիշ բան չի կարող անես երկրում։ Նա միայն կարող է սպառնալ, միայն կարող է մարդկանց ապօրինի ձերբակալել, կարանավորելու ցուցումներ տալ։ Ես հենց Նարեկ Մալյանին ձերբակալելու օրը արձագանքեցի անմիջապես նորիչա հանրահավաքին։ Ասենք ինչ է նշանակում, որ ոստիկանը մոտենա քաղաքացիական համազգեստով, քաղաքացիական մեքենայով, մարդուն ասեն դու հրավիրվում ես ոստիկանություն։ Այդտենց ասում են ծնունդի ժամանակ, որ գալիս են ասում են հրավիրում են ծնունդ։ Ծանուցագիր պետք է լինի, գրավոր պետք է լինի ոստիկանություն կանչվելու առաջարկություն ասեմ, հրավեր ասեմ։ Այդտենց մարդկանց մոտենալ ասեմ դու հրավիրում ես ոստիկանություն, ասեմ այդտենց ծնունդ են հրավիրում, կնոջ են հրավիրում, բայց ոչ ոստիկանություն։ Այսինքն մարդը ինչի՞ պետք է պարտավորը լինի ենթադրել, որ իրան իսկապես ոստիկանա կանչողը եւ որ իրան տակ կողը մեկել են մեկին առաջանում է։ Ես անմիջապես արձագանքեցի եւ ասացի նաեւ իր ու ամենքի եմ ասում, որ քաղաքացին ունի նաեւ ոստիկանության ոչ իրավաչափ գործողություններից պաշտպանելու լեգիտիմ իրավունք։ Որտեւ թվում է թե ոստիկանը ինչ ասես դու պետք է ասես, ոչ, նախ մոտենում ա քաղաքացիական համազգեստով, ներկայանում ա ոստիկան, անմիջապես պետք է պահանջես իր ծառայողական վկայականը։ Եթե ցույց չի տալիս, եթե քեզ տանում ա մասնավոր մեքենա, ինչքան ինչ իմանասովա։ Կարող ես դա առավանգում ոստիկանության համատար։ Լավ, այս ձևի sense ստորացնել ոստիկանության հեղինակությունը մարդկանց աշխից քցել չի կարելի։ Ես միշտ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, մետագույն հարգանք եմ ունեցել եւ ունեմ ոստիկանության նկատմամբ, բայց այս վերջում հաստատ եմ Նիկոլ Փաշինյանի ընկերն ա ոստիկանապետը, բայց sense կարելի ա մարդկանց իրավունքները խախտել։ Բայց չէ որ միջազգային հանրություն կամ այդ վախեցած տղեն ու՞ր է այդ Նիկոլը։ Ինչի՞ մի հատ չի արձագանքում, բայց մեր ժողովուրդ չկա։ Երեք օպերան տարակում էր։ Երեք չեմ ասում ներողություն։ Երեք չի առաջորդա, միտինգի տարակում էր մարդկանց բազմությունից։ Բայց մեր ժողովուրդ չկա, ժողովուրդ որ են իրավուզածը, ես ասել եմ, ելի կրկնում եմ։ Ինքը քաղաքացիական պատերազմիա կան, Անժելա ջան։ Ինքը շատ լավ է տեսնում, որ ժողովուրդը իրանից կներեք այդ տերմինալը յախայ ատապտալի զզվում է։ Մի քանի ֆեյքեր եթե չեն, չկա ինքը, Նիկոլ չկա էլ։ Դու կարծում ես պատահական է այդ հայտարարությունը Անդրանիկ Քոչարյանի։ Հեսա ես դրան եմ կանդրադառնում։ Չնայած Անդրանիկ Քոչարյանը ահուն ազգանունը վերջերս դատվելու է սա ընկերջը։ Այն էս բոլորը դատվելու են։ Իր քաղաքական ամբողջ այդ թիմ բառը չեմ սիրում։ Այդ քույտը դատվելու է, ովքեր որ կողմ են քվյարկել իր ապօրինի նախաձեռնություններին ազգային ժողովում, որինչ վերում են, դակում են։ Մենակ թե կառավարությունը ձերկացնի առանց վերլուծելու, առանց բանի դակում։ Նիկոլ Փաշինյան չի ուզում հրաժարական տալ, երկիրը ճիշտ ղեկավարի։ Ժողովուրդ, դու այո, ընտրվել ես, ոչ մեկ դա չի կարող վիճարկել։ Բայց երկիրը ճիշտ ղեկավարի։ Անժելա ջան, մարդ եթե չի ուզում իր գուցե իր ճշտով է ճիշտել, էս է պարոն Գյուրի։ Դե եթե իր ճիշտ է, սա ուրեմն դա մեր սախալն է։ Եթե իր ճիշտ է, դա ուրեմն էս է մեր սախալն է։ Բայց եթե ճիշտ է չներ, մարդը չես շարունակի։ Ուրեմն տեսեք, ի՞նչն է դա։ Մենք ունեցել ենք, գիտեք, տարբեր ղեկավարներ։ Լևոն Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Իրավորականը չհամեմատ է քան կարծիքը։ Չէ, հենց հետա ես ուրիշ բան եմ ասում։ Բնական է, բոլորն են ունեցել են քննադատելու կողմեր։ Բայց ոչ մեկի չեն ասել դավաճան։ Էս պիտի նկատի ունենալ։ Քոչարյանին եմ քննադատել, Սերժ Սարգսյանին ես եմ քննադատել, բայց ոչ մեկի հասցեին չի ինչ է դավաճան մեղադրանքը։ Սա պետք է կարևոր հանգամանք ընդունել։ Այդ տղա միակ մարդն ես, որ իբր երկիր ես, իբր էլի երկիր ես դակա, դու որ օրա երկիր ղեկավար ես, հիմա կարքին չես կարող ընտանիք ղեկավար ես։ Քեզ ասում են դավաճան, դու ամոթը որտեղ ես կորցրել, որ չես հրաժարական տալիս։ Որ ուզում ես անպայման մարդասպանություններ, երեքն է պրովոկատոր եկել էր, ես էլ անձամբ այդ միջամտեցի, ոստիկանները դա ինձ ճանաչելով հետ պայացին, ասին խնդրում եք մի բան, բայց ես ուզում եմ միջամտեմ, տեսնե ով է այդ անասունը։ Պրովոկատոր եկել էր այլանդար ձևի, չգիտեմ ինչ հոգեվիճակում, ինչ վիճակում։ Էս է իրա թիմը մնացել։ Իրան համակրողների, իրան սատարողների բանակը դեռ հիմա մնացել է մի հատ Նիկոլ Փաշինյան կողքը հազարավոր ոստիկանների, ոչ ոչ մի բան չկա։ Կներեք, դե ես ասել եմ, նա ոստիկանների հետևում թաքնված տղա է։ Սկզբում թաքնված կորոնավիրուսի հետևում, հետո պատերազմի հետևում, հետո Ալիևի հետևում, Ալիևի չգիտեմ որտեղում հայտնվեց, եւ մեկ էլ հիմա էլ թաքնվել է արդեն բանի ոստիկանների հետևում, բայց ամոթա, ինչքան կարելի է այդ տղա Նիկոլ պահկված մանկա։
ամոթունըս բարայել գնան։ Երկիրը տարելես լրիվ կորտանման։ Ուրեմն նայեք ինչ է ասում, ես խնդրում եմ ժողովուրդը ուշադրի լինի, ժողովուրդը պիտի սառնասրտորեն մտածի, անժերական։ Նայեք, ասում եմ, այն բանը Անդրանիկ Քոչարյան դեր որ նոր դուք ասում։ Եթե ասում եմ, եթե քաղաքացիները մտածում են, որ կարող է շենք շենքի վրա գրողեն, ուրեմն պիտի ասում եմ իրանց վրա կարող են կրակել։ Դուք հասկանում եք, սա ասում է ազգային ժողովի պատգամավորը։ Եվ սա ասում է պաշտպանության հարցերի ազգաժողովի նախագահը, որը փոխանակ մեր ժողովրդին պաշտպանեն, հաթաթայա տալի ասում է, բանը, որ հանգար չեն, արա բավոր չեն գրոյելով կարակելով էր, բախի ձեր վրա չկարակեցին 2018 թվականին, որ հատուկ պաշտպանության օբյեկտ հանդիսացող ռադիոյի եւ հեռուստատեսության շենքը գրավեցին, մտակ, բախի ձեր վրա չկարակեցին, հա այդ առա, արա տարիքով էր ձեզ մեծը ամաչում եմ դից ասեմ, այ ընկեր, բան չի չկրակեցին ձեր վրա։ Այսինքն հենց տեսեք ուր ենք հասել, արդեն իրա սա նշանակում է, որ իրանք հոգեվարքի մեջ են, որովհետև իրա վրա վստահ մարդը նման արտահայտություն չի անում, անժելա, ոչ թե եթե շենք գրավեք, կարող եք կրակել։ Դու պատկերացրու մեք ազգային ժողովի պատգամավորը սպառնում է կրակել իրենց քաղաքացիական իրավունքը իրականացնող քաղաքացիներ նկատմամբ, իրենց սահմանադրական իրավունքը իրականացնող, նաև դա քաղաքացիական իրավունքը որպես ֆիզիկական անձի պատկանող իրավունք։ Ինչ ասես այս իշխանության մասին, այլևս ինչ է պետք, որ իրանք հելնեն գնան, չեմ ուզում կոպիտ ասեմ, ռադարն են, ու հենց ասում եմ, ռադարն են։ Այն քիչ գործիչներից էիք, պատգամավորներից, որ իսկապես գտնում էիք, որ քանի որ այնքան հակասահմանադրական քայլեր են լինում, պետք է նաև ոչ միայն սահմանադրական, այլ այլ ճանապարհներով էլ փորձեն հեռացնել։ Հիմա տեսեք, նոր թափ է առել, ինչ եք առաջարկում, ինչպես եք տեսնում հիմա այս ժամը, եկեք մեկ անգամ եւս հիշեցնենք, հա, ժամը 6-ին Արաբկիրից քայլեր թե սկսվելու, բայց նաև քննադատություն կա, պարոն Պետրոսյան, որ ոնց որ նույն բանը տենց անդադար կրկնվում է, թե պետք է հասունանա, ոնց է գնում։ Տեսեք, իհարկե կրկնություն կա, բայց պետք է անպայման զարգացնել, պետք է գնալ առաջ, այսպես գալ, խոսալ։ Եթե նկատել եք, ես ոչ ելույթ եմ ունենում, ոչ էլ։ Մանավանդ հիմա, որ որևէ քաղաքական ուժ չեմ ներկայացնում, ես ավելի շատ մտնում եմ ժողովրդին հետ, զրուցում եմ, տրամադրություններն եմ շոշափում, դիմումներ եմ վերցնում, որ հետո արձագանքեմ որպես պատգամավոր, բայց կրկնությունը շատ է, պետք է ավարտել ես խաղը։ Սա խաղ արդեն։ Իսկ դուք եք այն կարծիքի, որ ես ասում եմ, մենք արդեն չենք ուզում լսել, հա։ Անժելա ջան, հասկանու եք, նույն բաները, նույն ասենք թե տնտեսական խնդիրներ, չհարմար դա ամեն ինչ ասա, որ այսօր հասել ենք այս վիճակին, որ լավներն չի կերում միտինգը, ով հավես ունի ծրտի։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր հարգարժան ազգաբնակչությանը, որ երեք այդքան իսկապես մարդաշատ էր օպերայի հրապարակը, ազատության հրապարակը, շնորհակալ եմ մարդիկ մեկը սոված, մեկը ծառավ, մեկը չգիտեմ մրսած, ես էլ եմ իդեպ շատ ուժեղ մրսել երեք չի առաջորդը, ուրեմը մարդիկ ամեն դեպքում եկել էին իրանց ապական որոնելու, իսկ այդ ապական պիտի շատ արագ կազմակերպվի, մենք ժամանակ չունենք, անժերաճան, անընդհատ գալ, առանց Նիկոլ, ես մեռա ասելու, արա տես բան, մի ասեք առանց Նիկոլ Հայաստան, ոչ, Հայաստանը պիտի Նիկոլով լինի, բայց Նիկոլը բանկում լինի, ինչի՞ պիտի առանց Նիկոլ։ Պարոն Բագրատյանը ուրիշ բաներ առաջարկում, ասես մարդկաց պիտի գնդակալի, վերականգնել այդ օրը։ Չէ, գնդակալության։ Գնդակալի չէ, կոնկրետ ինչի համար, որ սա դաս լինի առհասարակ բոլոր նրանց համար, որ երկիրը պետությունը։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը հայտնի։ Դա անեն ավանջուրայի երկիրը։ Անժելա ջան, ցավը տանեմ, Նիկոլ Փաշինյանը որ հայտնի Բերթում, Գավութում, իրա գնդակալությունից ավելի ահավոր բաներ են սպասվում։ Դրա համար հրա Բագրատյանը ագի խղճով արտահայտվել։ Հա։ Բատերում եք։ Եվ հետո մեր Սփյուռքի հայությանը, մեր Սփյուռքի ընկերներին, եղբայրներին, բարեկամներին ես մի կոչ ունեմ, ես երեք չեմ իսօր հարցազրույցի ժամանակ ասացի, ճիշտ է, մենք շատ բարձր ենք գնահատում իրաց աջակցություն, իրանք միշտ էլ մեր կողքին են եղել, եւ այնքան թասիգով են մեր Սփյուռքի հայրը, որ անկախ նրանից, որ անգամ Սփյուռքի նախարարությունը լուծարեց այդ քնտին, իրանք էլի չդադարեցին աջակցություն ցուցաբերել։ Էլի հայ արունը մնում է հայ արուն։ Մենակ մի բան եմ խնդրում, հիմա ես տեսնում եմ, գիտեմ որ նայում են։ Թող այդ մեր 7 միլիոն սփյուռքի 10%-ը գա Հայաստան օգնում ես իշխանապահություն անել, ավարտի խաղը։ Հա, իշխանապահություն։ Այո, այո։ Դրա համար թե չէ, հիմա ես կամ դրա կարիք ունեք, որ մեզ ինչ որ մեկը գումար ուղարկի կամ դիլա ցավը տանը, միակ միշտ կանգնած են եղել, բայց թող խնդրում եմ մեր սփյուռքային գան
Ես հնարավորը տակավում եմ։ Ամեն ինչ թողություն կանեք, դուք եկեք, նայեք ինչքան մեծ հատկապես Լոս Անջելեսում դստասները ընդդեղից բան կոչեր ու հայտարարություն էին անում, շատեր իրենց գլխից մեծ բան, ընդդեղից հրամայականներ էին իջեցնում, դուք պետք է հանդուրժեք բան, բայց ինչի՞ չեն գալիս համապատասխանի հետ, չէ՞ թող գան այստեղ մյա տես համապատասխանի հետ մի քիչ վերընկնեն ապրեն, հետո նոր հասկանան էլի արժեք։ Ով Միկոլ Փաշինյանի գովերքում է, հլա թողա 10 օր ստեմ ապրի, տեսնի ժողովրդի ինչ վիճակի է, նոր գովերքի։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի դրական արժանիք չունի։ Նա բացառապես փողոցային գործիչ է։ Փողոցային մտածողությամբ, լեզվամտածողությամբ, փողոցային մտքերպածքով, այդ ոնց արա, ինքը կայնում ասում է, թաթիկները կկտրենք, պատերին կծեփենք, բայց բերում է օրինագիծ։ Լափաման, երևի լափաման վնդստացող դատավոր։ Ինքը երևի է դրա։ Դու ո՞վ ես արա, որ դատավորներից աբիժնիկ ես, որ վնդստացող ես անվանում։ Դե տեսար, որ կան չվնդստացող դատավորներ։ Ես իրոք ցավը տանեմ ծավի, ով որ իսկապես իրան այս օրենքի շրջանակներում, ես չեմ ասում հոգուտ էս ինչի, էլի ինչի։ Օրենքի շրջանակներում, բայց հանալ է իրաց։ Եվ այնպես դատավորներ ինչքան շատ են, այնքան էս Բարքոտ Նիկոլ ավելի շուտ է փախնելու։ Ինքը փախստի ճանապարհին է։ Ես օրինակ իմ ազնա այն հիմա այնպես ազատ եմ, որ այլ որ կուսակցական բանը ոնց որ ասած շարքերում չեմ, կուսակցական բանի մեջ չեմ դիտարկվում այդ պրիզմայի մեջ, ես շատ ազատ եմ հիմա։ Ինքը վախեցած է, ինքը իրան էլ պետք չի դա բանը վարչապետ մնա։ Հիմա իրան պետք է ապահով հետագա, բայց նա չի ունենալու։ 7000 երեխու գլուխ ուտող մարդը 10000-ից ավելի, այսօր ինչ իրանք ծրագիր ունեն, Անժելա ջան, ինձ հետաքրքրում է, էլի, որ այդ մարդիկ, որ դարձել են հաշմանդամություն ունեն, մեկը թեփ ունի, մեկը այս մարդկանց ապագան կազմակերպելու, ոչ թե միանավակ դրամական օգտություն, ապագան կազմակերպելու ինչ ծրագիր ունեն, ես ուզեմ տեսնել։ Չէ, սոցիալնախարարն ասեց, ոչ մի սոցիալական խնդիր մենք Արցախում չունենք, դուք պատկերացնու՞մ եք։ Յա։ 50000 մարդ անօթևան, չգիտեմ ինչ, 15000 ուրեմն այդպես ասելով չէ, մարդ իր ասածների համար իրան հաշվետվություն տա, հաշիվ տա, ամոթ ասա, պատմություն ենք մենք կերտում բոլորս, մենք պատմություն ենք կերտում, այսօր այդպես ասելով չի, ես էլ կարամ հենեմ ասեմ, չգիտեմ, բան Հայաստանը աշխարհի թիվ 1 առաջատար երկիրն է իրականացել, հոգես չի։ Դա նոր քրեական գործեր բաց է դել, եւ հակառակորդը ինչքան զենք են յուրացրել, զրահա պաշտոնը դիմապաններում, հա, դրած վաճառում են դեպի 11 միլիոնը միտեղի անհայտացել, այդ իբր թե Սյուրքին ուղարկել են դրանց 100 միլիոնը որտեղ անհայտացած։ Չգիտեմ, մեկի բան ունենք մենք։ Չէ, այդ մարդը իրականապես մարմիններ ունեն։ Այս անձը Թալանից է խոսում բա։ Հիմա փորձը Թալանչին, թիվ 1 Թալանչին։ Թիվ 1 Թալանչին ինքն է։ Ինքը Թալանեց մեր բարոյականությունը։ Չէ, կոնկրետ ինքը Թալանեց մեր անդորը։ Չէ, կոնկրետ գումարը ասի։ Գումարի մարը, հիմա ասենք որ հայտարարությունը անեմ Անժելա ջան, ես իրավաբանեմ, ես ամեն դեպքում պահում եմ ամերության կա, բայց ինքը Թալանեց մեր համերաշխությունը, մեր ազգի, Թալանեց մեր բարոյականությունը, Թալանեց մեր համերաշխ բանը, հանդուրժողականությունը, ազգին սաղին սարկեց իրար ճշնամի, հիմա էլ իրա գիտենք ինչա ուզում անի։ Ես էլի ասել եմ կրկնում, սրա ամբողջ նպատակը այն է, որ ինքը բան քաղաքացիական պատերազմ հարուցի, որ մարդիկ տան իրար սպանեն, իդե փախնի արա, ինքը փախտի, վերջում էլ Կանադայից բան անի, հետին թվով իմաստուն ձևանա, ասի դե դուք տավեք իրար մորթեցիք, թուրքներն եկան ձեզ մորթեցին, հա, այդպես է դա, բայց ինչի մասին ախոսք։ Տեսեք, պարոն Բագրատյանը հայտարարեց, որ Փաշինյանի Պանամայի հաշվին փոխանցվել է 250 միլիոն դոլար, սպասում է հաջորդ 250 միլիոն դոլարին, այսինքն այսպեսի փաստեր կան։ Երրորդ նախագահ Զենքի հետ կապված ինչ բացահայտումներ, քանի միլիոն որտեղ, համահայկական հիմնադրամի միլիոնները անհայտացան, ինքը որ շոշափի այդպես ո՞վ է շատ սիրում, բոլորի գումարներն էլ հաշվում։ Շատ է սիրում, ինքը փողի հանդեպ պաշտամունք ունի։ Ոնց որ մենք ասենք Աստուհի նկատմամբ, եկեղեցի նկատմամբ, հավատի նկատմամբ, նա փողապաշտ է, նա ոչ թե փողասերա Նիկոլը, նա փողապաշտ է, նրան փողը ցույց տաս, ինչ ասես կանի, ուրեմն ինքը, բայց իզուր է այդքան փող կուտակում, նա չի վայելելու դա, ամբողջ խնդիրը դրանում է, մարդը որ կուտակում է, նա պետք է ողջամիտ, խելամիտ ակնկալիք ունենա, ողջամիտ ակնկալիք ունենա, որ դա պետք է վայելի։ Նիկոլ Փաշինյանը իսուր է այդքան գումար կուտակում, այս բանկում են չգիտեմ ինչ հաշվի։ Նա չի վայելելու երկու պատճառով։ Համ Աստված իմ խորին համոզմամբ ներողամիտ չի լինելու նրա գործած մեղքերի նկատմամբ, համ էլ ինքը չի վայելելու, իրան ուրիշ բան է սպառնում։ Շատ լավ, հիմա կան հանրահավաքին, այսօր էլ ուրացի ժամը 6-ին սպասում է, դուք ակտիվ ռադիկալ հա գործողությունների կողմնակից եք։
Այո, ես դրա համար եմ ընտրությունների արտահերտ ընտրությունների կողմակիցեք, թե առաջինը ես ասել եմ եւ կրկնում եմ, Անժելա ջան, նախ պետք է այդ պատգամավոր կոչեցյալներին իրաց քայլական, այդ որ քայլելով, մայլելով եկի հասել են ազգային ժողով, անցած ասպարտից քերելով, հա, ուրեմն սրանց պետք է բերել եւ դնել կոնկրետ օրակարգ, քվեարկել երեք որոշման օգտին, առաջին ռազմական դրությունը վերացնելու, երկրորդ այդ Նիկոլին անվստահություն հայտնելու, երրորդ նոր վարչապետ անձելու։ Եթե այս բաները չեն արվում կոնկրետ, ինձ եմ ասում, ես ժողովրդի ցավտան եմ, հարգում եմ, իսկապես ես ահագին ոգևորված եի երկու օր առաջ հանրահավաքի մասնակցությամբ, բայց պետք է արդյունք տա այդ ամեն ինչը։ Եթե արդյունք չի տալի, մարդկանց անդադ վերել տանել, վերել տանելու, դու հիասթափություն ես հարուցում։ Եվ նաև ճիշտ է, ես այլևս կուսակցական չեմ, բայց շատ ուրախ եմ, որ Գագիկ Ծառուկյանն էլ ներկա, որովհետև շատերը ասում են, ի՞նչ գարի, ման չի անում։ Այդ դա հիմա արդեն որպես կուսակցական չեմ խոսում, որ չասեն ղեկավարին, չգիտեմ, Մեսյանը, հա։ Տեսեք, ահագին մարդ էր համապել, բայց դի դա product տա, արդյունք պիտի տա։ Ինչա դրա հետևանքը, այն Նիկոլը իր համար, իր արաղի սարքը քաշած Արավը կողքը դրած, ԽՄՄ-ը նայում է ժողովրդին, ծափ են տալի, առանց Նիկոլ Հայաստան ու գնացին դու, դե հետո։ Պետք է գնալ կոնկրետ ազգային ժողովը, պաշարել ազգային ժողովի իրանց քայլականներին բերել, որ իհարկե առանց իրանց կարող է 44 զայնով, եթե լուսավորն ու բարգավաճը միանան, մենք էլ որպես անկախ պատգամավորներ նպաստենք, կլինի հարցը բարձրացնելու, բայց 67 զայն է պետք, որպեսզի անվստահություն հայտնվի։ Հա։ Վեր, հիմա 67 զայն ուղղությամբ ժողովրդը պետք է աշխատի։ Գնա թքի մեր այդ պատգամավոր կոնտենցիալներին, ովքեր անցյալ ունենալով ոչ մի ներդրում ես երկրում, կամ նվազագույն ներդրում ունենալով այսօր եկի հասել են պատգամավորի աշխատանի, մի հատ քիթները բարձր քնդիաբարի մամ են գալիս։ Դրանց պետք է հաթապտաների ծառնել, ինչպես Բայց բարձ չի 60 քանիս ընդհանուր լուսավոր եւ վարգավաճը, հա, բայց լուսավոր Հայաստան այնպեսի խաղի մեջ է։ Ես չեմ կարող հիմա որևէ մեկի ասել, բան ասել, բայց ես ասում եմ թվերը, որոնք պետք են, Անժելա ջան, որոնք անհրաժեշտ են, թե չէ գիտեք ինչ, հետո թող վարչապետը փոխվի, նոր կառավարություն ձևավորվի, մենք ունենանք այնպիսի վարչապետ, որը ոչ թե մանկապարտեզներում կթռվռա, այն զապիստը, ուղղակի ծիծաղ Թուրքական զորքակոտակում Նիկոլ Փաշինյանը թռվռում է։ Կառավարչան իսի ցինիկ ծիծաղը։ Կամ ասենք, հա, այդ ցինիկ ծիծաղը, հա, դու այսքան երեքու գլուխ կերար, դու ամոթ չունես, դու ծիծաղը բերանդ բացած իրեքը վեցի վրա հռռում ես կառավարության իսկ։ Ինչի վրա ես հռռում, հա, որ ես երկիրը կործանեմ, ես կոտորած զոհերի վրա ես հռռում, այ ոչ ոք չեմ ուզում մի ավելին ասեմ, քան պետք է իրան, բայց այս պայմաններում Անժելա ջան, չունենալով ոչ մի հեղինակություն, նրան ոչ մեկ լուրջ չի տա, նախ բոլորը ասում են որպես խելագար։